Ողջույն, սիրելի բարեկամներ, մենք ռադիոֆիզիկայի Արագած լեռան վրա գտնվող գիտահետազոտական կենտրոնում ենք, այստեղ լինելու է փառատոն, բարձր որակի, ինչպես ասում են կազմակերպիչները, ռոք է լինելու, էթնո է լինելու և էլեկտրոն երաժշտություն, և մենք հիմա կտեսնենք, կհետաքրքրվենք ինչ է, իհարկե կան նաև առարկողներ և կգնանք իրենց հետ էլ կխոսենք, իմ համար դա օրինակ առաջին անգամ է, որովհետև ես այդպիսի բազմամարդ միջոցառումներին չեմ լինում, իմ համար հարցական է, ինչու Փարիզ Հերունու ստեղծած անտենան, որը հիմա տեսնում եք, գրավեց և ծառայելու է ինչ-որ հետաքրքիր այսպիսի լուծումներով, լուսային, լազերային լուսային լուծումներով երաժշտության փառատոնին։ Ասում եմ, լեզուս փաթա անգնում, կներեք, որտեղ բարձր է, վախենում եմ։ Շարունակենք։ Փագուի ջան, առաջի անգամ ես այստեղ։ Այո, այստեղ առաջին անգամ։ Գնես վախենում։ Ճիշտ ասած, բարձրությունից չեմ վախենում, հետևաբար այստեղ էլ չեմ վախենում։ Բայց որեն գնենք, ինչ կլինի։ Դե ես աշխատում եմ երևակայությունը զսպել։ Իսկ նման երաժշտություն լսել ես էլեկտրոնային։ Էլեկտրոնային երաժշտություն լսել ենք դեռ։ Ո՞նց ես վերաբերվում։ Որ այստեղ են կազմակերպում։ Ճիշտ ասած, ես չեմ կարող այս դեպքում ինչ-որ կարծիք հայտնել, դա շատ սուբյեկտիվ կլինի, որտեղ որպես լրագրող եմ եկել և կաշխատեմ զերծ մնալ, թող խոսեն մարդիկ, ովքեր կազմակերպել են և մարդիկ, ովքեր կարծում է, որ այս վայրում չի կարելի այդպիսի միջոցառում կազմակերպել։ Դե ուրեմն միասին գնացինք, ինչպես տրադիցիան, մենք միասին ռեպորտաժներ ենք անում։ Այո։ Բարոյս Նանե ջան։ Լևոն Ունանյան, Արմատ Կոմունիտեի ասակական կազմակերպության տնօրեն եւ ես ամեն ինչի պատասխանատու։ Ամեն ասակական կազմակերպությունը, երբ որ ձևավորվել է, իր նպատակներում եղել է հայտնաբերել միջավայրեր, որոնք ժամանակին գործել են, բայց ժամանակի մեջ չեն գործում, վերագործարկել իրենց։ Այս փառատոնի հենց ֆինանսավորումը իր ստեղծած բովանդակության վրա տոմսերի վաճառքով։ Տոմսերի վաճառքը, ասեմ ձեզ, 50 եվրոից է սկսվել։ Ու կարող ենք 40 սկզբնական շրջանում, 50, 60, 70 ինքն էս փուլերով բարձացել է, հիմա 100-ը։ Ու 1000-ից ավել տոմսեր ունենք վաճառած, որը որ տեղացիներ չեն, այլ արտասահմանցիներ են։ Տարածաշրջանային նմանատիպ միջոցառում չի եղել բովանդակությունով ու եւ ինչ երաժշտություն է հնչելու։ Հետաքրքիր։ Էթնիկ ջազ, էլեկտրո, ռոք, օրինակ ունենք մեր շատ սիրելի Ռոզենտալ խումբը, Թմբատա խումբը հայկական։ Կարո, եթե գիտեք, դուդուկա ինքը շատ հետաքրքիր, դուդուկա աշխատանքներ ունի, ինքը դուդուկի երևի այսօրվա երիտասարդ ծերունդի ներկայացուցիչն է։ Չեմ ասում Արտասամանյան ինչ անուններ։ Իսկ ինչքան ներդրում է ասել տարածքի վրա։ Հաշվարկներ ունենք, բայց դեռ արվում է, նախնական մոտ 200,000-ի չափ երևի միշտ ավել։ Իսկ այդ մասով իսկ նույնն է այսօր եվրոն դոլարը, կապունի։ Չէ, տարբերություն չկա դրա հետ։ Այդ համար եվրո դոլար, կարանք ասենք ռուբլի։ Այսօր ունեցել ենք քննարկում սպղիջի հետ կապված, որ չխանգարենք բնակիչներին։ Եվ ինչ պետք է ունենա։ Ցածր քիչն է, հա, անկնում։ Այո, պետք է չխանգարենք։ Այսինքն, ցածր լինի։ Այո, լինի, անջատելու ենք, այո, ինչ ասենք, մի քիչ մեր համար դա շատ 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 դիր է, բայց պետք է անջատելու է։ Հա։ Այսքան այդ օրը չի լինելու։ Դե իշխոր պուճուրը ձևա չափերով, կփորձենք չխանգարենք այդ արարողությանը, որտեղ պատարակա լինելու Կիրակի օր արարողության։ Բարև ձեզ, Տեր Մխիթար։ Բարև ձեզ։ Պայմանավորվել ենք ամսի 11-ին օրը Կիրակի, որ համերգը չլինի ժամը 10-ից մինչև 3-ին ժամը 6-ը։ Իսկ եթե 3-ին ժամը 6-ից իրենք միացնեն այդ բանը, համերգը կազմակերպեն իրենց, այնպես պիտի անեն, որ գյուղում ձայն չլսվի, այդպես է պայմանավորվածությունը։ Իսկ հաջորդ օրը պայմանավորվել ենք, որ ամսի 11-ին օրը 2-ի մեռելոցի օրն է, ժամը 10-ից մինչև 3-ին 4-ից էլի համեր չլինի,
որ ժողովուրդը գնան գերեզմաններ իրենց սուքը անեն, եւ հետո երեկոյան 4:30-ից հետո եթե էլի երաժշտություն միացնեն, էլի այնպես պիտի անեն, որ գյուղում չլսվի, որ այս Սուրբ Խաչի տոնի եւ Մեռելոցի օրերի հոգեհանգստյան ու պատարագի հանգամանքները զերծ լինի այդ երաժշտությունից։ Դա է պայմանավորվել Արագածոտի մարզի մարզպետի եւ քաղաքապետի եւ գյուղի ներկայացուցիչների եւ իմ ներկայությամբ այդ պայմանավորվածությունը եղել։ Տեր հայր, լսվում է, փորձարկել են նրանք, միջև գյուղ հասնում է այդ ձայնը։ Չէ, նմանատիպ բան չի եղել։ Իրենք ասացին, որ մարդ կուղարկեն գյուղի մեջ, այդ ձայնային փորձարկությունները կանենք եւ իրենց այդ մարդը կտեղեկացնի, էլի լսում է, չի լսում, այնպես պայմանավորվեցին, որ այդ երկու օրերը զերծ լինի ժողովուրդը այդ համերգի ձայնային ֆոներից։ Ինչ գիտեք, ինչ համեր կա։ Էս մեր ջահելներին տարան կոտորին, այդ կոտորած դիմաց այսօր վաղը միսօր սփխեչա, չեն թողում, որ այդ սփխեչին մարդիկ իրանց դիակների գերեզմաններին է թան։ Այդը այսքան ձեր մտահոգությունները դրանով են պայմանավորված։ Դու դրանով հետագայում էլ ինչ որ նոր խոսում էին։ Ես չեմ անում, լսակ չլսակ, դոգը որ ասում են։ Խոսում էր, նարկո բիզնես ա ապացուն։ Տեսել եք այստեղ մեր գյուղում դες բան չկա։ Բացառված է։ Դրանցից ծառների վեն արդեն հերրախոսի համար ու ես իմ ինչ են գրել։ Կարո՞ղ եք ցույց տալ։ Այնտեղ է նկարահանած է։ Նա ծառի վրա։ Չերածա, չերի։ Մի քանի յուղերից, առնամատ Արագածոտնի մարզից ունենք ընդգրկված աշխատողներ։ Հակեր հանենք ընդդուք։ Մարել են ոչ մի հատ։ Մեր յուղի ժողովրդի չեն ընդունել։ Թրսից դերել են։ Գերագրոն փողը տալիս են, բայց օրգով համանքից ոչ մեկը չի աշխատում։ Ինչի՞ց է։ Որ այդեն օրգովցի երեխեն կկար տունը կասել, որ ընդե պլան են ծախում, ընդե ես են անում, ընդե են ա դրա համար ոչ մի հատ չեն ընդունում։ Բնակիչները ասացին, որ թմրամիջոցների ինչ-որ գովազդային թղթեր են բաժանել կամ փակցրել։ Դա այդպես է։ Ես տեղյակ չեմ դրա մասին, ես չեմ տեսել անձամբ։ Բնակիչները ասում են դա, եւ այն ինչը որ բնակիչներից մի քանիսը նաեւ ասացին, որ մերկ մարդիկ են տեսել եւ ձորի մեջ եւ բանում, այդպես, բայց ես չեմ տեսել, ես տեսել եմ ընդամենը 3 հոգի ազգությամբ ռուսներ, տղա, կիսամերկ, այսինքն շալվարի հատվածը կար, ճղճղված հատված, և վերևի հատվածը մերկ, և նրանք եկել էին օրեր առաջ վանքի բակ, և երբ որ հարցը փորձարեցի, թե որտեղից եք, իրենք ասացին, որ մենք այդտեղից ենք։ Որ նավիրեն կգնաք այդ համերգին։ Իհարկե ոչ։ Ինչքան է ձեր վրա նստա, եթե դա գաղտնիք չի համայնքին վարձակալության եւ ինստիտուտի։ Հա, նայեք, համայնքին հետ մենք վարձակալություն ունենք, ինստիտուտի հետ պայմանավորությունը ասեց է։ Ինչ կա։ Մեր ներդնումն է մնալու։ Ասեք, ասեմ, մի քիչ ստանդարտ չէ։ Գնացինք։ Направляю для кадра. Мы приехали сюда на фестиваль. Мы просто приехали только на фестиваль построить. Да. Будет разное, будут группы всякие, инструментальные все это будет. И рок, и какие-то более электронные направления. Ну, в общем, я думаю, что каждый найдет себе по вкусу музыку здесь. Вот. А у вас браслеты, это зачем? А это сейчас во время работы. На монтаж. Это значит, что мы работники. Мы работаем в клубе, вот в клубной индустрии. А-а-а. Да. Делаем вот мероприятие, фестивали. Да, вот такого исторического, чтобы вот, я так понимаю, что это действующий, да, центр? Да. Да, чтобы в действующем центре. Научный. Да, научно такого еще не делали. Законсервировали.
Но в любом случае... Он может работать, он считается действующим, да. Пока... Да. В любом случае мы такого вот в таких местах мы еще не делали. Еще горный рельеф. Да. Это инженер Аканслинговасе, Ашхатуме, Шанчуме. Это Амена Уненалов, Менг Диметинг Мери Европа Аканборцангернерин, Воронг Тветин Гита Аканфорцагрнуцуна, Гита Аканфорцагрнуцан Меч Крваце, Вормет Эсанденан Мец, Нерюжуни потенциал, вот что я говорю, без арандин горти, кай наев, вот без апагаюм Европа кан радио интерферометра кан санция, и син кан механи радио и так тарбери ер кан нерум кам ну и ск майш самак нерум синхроне наш катун мия жамана. Дера масник каро кетарнал. Дера вера вера лет Европа кан газ магер пучан тонори нутсуна ерку намаку аркес Никол Пашиняни араинтес. Գանձունես երկրիտ մեջ, պետք է վերագործարկել, ոչ մի պատասխան չստացա։ Մարդ է նախորդ օրը ասում էր Մարս են գնալու հայրը։ Ես եմ եկ ասել, այո, մենք Մարսի գաղութացման ծրագրերում մենակ ես անտենայի միջոցով կարող ենք մասնակցել, որովհետև կապը հեռավոր տիեզերական ծրանով կա, մենք չունենք ուրիշ գործիք Հայաստանում։ Նելի Վարդանյան։ Յուրականի բնակչուհի է։ Այո, Անտառուտի բնակչուհի է։ Անտառուտի։ Այո։ Նորմալ են վճարում աշխատանքի համար։ Հա, լավ վճարում են։ Օրվա վարձը 10,000 դրամ։ Ժամը 9-ից 6-ը, բայց գալիս ենք 10-ին, գնում ենք 6-ին։ Ամուսիններով աշխատում ենք, հա, նորմալ է։ Փառք ասում, 4 երեխա ունեմ, իրանց շատ լավ նվերներ կառնեմ դպրոցի համար, որտեղ աշխատանք ունեք։ Աշխատանք ունեի, հիմա չունեմ, այս աշխատանքին եմ անցել։ Հա։ Արդեն 10 օրից ավել է այստեղ ենք։ Հա, նորմալ վարձակում են։ Կարևորը գիտեք ինչ, նա մտնոլորտը լավ է, մարդկան աշխատողին նորմալ են վերաբերվում։ Փակ։ Իսկ սա ինչ է եղել, որ Crispin Co. Հա, ձեր ձևավորումն է։ Ո՞վ է դիզայները լինում ձեր։ Ամեն մի արտածը ունի իր պատասխանատու։ Ստեղ exchange է գրած, արևի դիմաց ենք։ Չէ, ձեր ակուստիկ դերն է դրական։ Սա անտենաների մոտ ենք մոտենում։ Սա էլ արդեն չգիտեմ ինչքանով է երևում, Արարատ լեռն է, Լևան, իսկ այնտեղ արդեն այդ անտենան է։ Այո, մենք հիմա այնտեղ այդ որ կանգնած են, հա։ Բեմը այնտեղ է, տեսնում եք, այդ տեսնելով։ Մեկ բեմը։ Մեկ բեմը։ Ժամանակավոր է դա, մենք անտենայի գործ չունենք։ Լինելու է ուտելիք, խմիչք։ Այո։ Այո, լինելու է։ Ինչ խոհանոց է լինելու։ Ուրեմն ասեմ, փառատոնը, իր ձևաչափը, փառատոնը իր մոտեցմամբ, սենց է, էկո մտածելակերպ։ Դա բնությանը վերաբերմունքն է, դա մարդը իր անդեր վերաբերմունքն է, օրինակ հենց սնունդի հարցում։ Հարցրեցիք, ինչ խոհանոցներ են լինելու։ Լինել են բուսակերական, բուսակերներ են լինելու։ Բուսակերներ են։ Բանում մենք էլ ենք սնվում շատ։ Այսինքն վեգաններ։ Այո։ Իսկ խմիչք իրանք օգտագործում են։ Վեգանները, հա։ Նայած չէ։ Իսկ գները ոնց է լինելու։ Մարդկային։ Ջուրը լինելու է ինչպես միշտ 500 գրամ։ Բայց ստեղ ունենք աղբյուրներ և հյուրերը կարան մեր Արագածի, լեռնից, բխող աղբյուրներից համտեսանեն մեր որակով ջուրը և իրանց ներքին աշխարհը փոխվի։ Կոնցեպտ որպես փառատոնային սենց է, հայտնաբերել տեղում եղած հետաքրքիր նյութեր և դրանցից ստանալ օբյեկտներ, օգտագործել հանրության, հասարակության համար հարմարավետ իջող լուծումներ։ Օրինակ նայեք, սա օրինակ մենք դրսից ենք բերել, տեղում չէ, առել ենք, 1, 2, 3, 4, սենց ասենք էլի։ Տեսեք ինչ։ Որտեղ ռադիոալիքներ են ստուգել և բան են արել։ Իսկ սա թուղթ է, թե ինչ։ Բայց չէ, կարելի է։ Այսինքն զուկաիզոլացիան հենց է սենց է։ Այո։ Մենք լավ մարդել ենք։ Տեսնում ենք, դաժե այս պարկետը չենք անել, ինչ-որ չափով, որը որ
փողել ենք։ Հհհ։ Մնա։ Լացա էլի, արվեստի մասը դարել, ինչ որ մի հատ։ Ինստալյացիա։ Հհհ։ Օգտագործելա։ Давайте попробуем понять, что это за инсталляция. Здравствуйте. Здрасте. Это вы автор, да, я так понимаю? Я Нарине. Да, я Маша. Маша, очень приятно. А что вы представляете? Что это за композиция, инсталляция? Это, ну, мне сейчас сложно сказать, честно говоря, так на ходу, как бы вообще художнику сложно говорить о том, что он делает. Если бы я могла сказать, я бы написала статью. Так я художник, я выражаю себя визуально, и мне сложно говорить о том, что я делаю. Ну, каково ваше видение? С быком что? Будет инсталляция конкретная, там конкретный смысл, там будет бык висеть на крючке над стулом. И можно будет сесть на стул и одеть маску, это маска быка, можно ее одеть на голову. Угу. Вот, это инсталляция о сегодняшней ситуации в России. Вот там бык будет, ну как бы стул будет похож на электрический. Продолжать, да? А из чего вы делаете? Ну здесь бумага, в основном туалетная бумага, папье-маше. Бумага. Да, туалетная это бумага. Это папье-маше. А это собаки или кто? Это собаки, да. Да, она, знаете, похоже что-то археологическое, какой-то типа мамонта. Да, да? Да, мне хотелось, да, чтобы показать, что как бы эта машина, она перерастает, когда это вы правильно поняли, как какое-то животное, да, в такое доисторическое, да. Доисторическое идет в современность. И да. Что-то разрушается в людях, да? Да. Лица теряются. Да, это вы правильно говорите, да. Мне просто сложно, как бы, потому что я художник, мне сложно себя выражать как бы вербально. Я выражаю себя визуально. Поэтому, да, ну вы правы, мне вот это близко как бы к тому, что я чувствую. Да. А вы будете на концерте? Да, конечно. Любите музыку такую? Да, да. Հոսանքի հարցը ոնց եք լուծում, որովհետև բավականին շատ է ձեզ պետք լինելու և հզոր հոսանք է պետք լինելու. Գնանք? Հա. Ուրեմն մենք ներքևի հատվածի տրանսֆորմատորը վերանորոգել ենք, բարձրացրել ենք նրա որակը. Չափման 70-60-ը մեկին մեկ դարձածել է, որը որ եւ քիչ է, բայց մենք օգտագործում ենք համ արևային, համ էլ էկո լամպեր։ Պլյուս, տեսնում եք դասավորված են գեներատորները, որը որ ապահովել է ավտոնոմ լուսավորություն։ Ինչի վրա է աշխատում? Դիզել։ Դիզելի վրա։ Իսկ էկո բանը համակարգում է հիմա անտենայի այդ հարակից նայում եք, հա, հատվածի վրա տեղադրվում է լույսեր, որը ընդհանրապես անտենային ոչ մի դետալ չի կպնում։ Դուք մոտենանք 20 դեպքում կնային։ Սիլաս վետա, շատ շատ պրոյեկտ է։ Այստեղ ամեն ինչը դուք վերանորոգել եք։ Մտնեք ներսեք նա։ Ой. Ой. Նարինեն ինչեր անում։ Հիմա Լևոնը մեզ ուղեկցեց բուն անտենայի մոտ, որը ալյումիններից է սարքած։ Իդեպ էստեղ այդ ձայնային կներեք շնչառությունս։ Չէ, ակուստիկայի մասն եմ ասում, ես չեմ զգում։ Հա։ Մենք կոմը որ կանգնի մի օքի։ Խոսա, չէ։ Ստեղ լսվին արդյոք եկեղեցի կողմից խոսա։ Իսկ հեռվում Սիսն է երևում։ Մասիսի հետ։ Մասիսի հետ։ Ահա, հիմա բացատրեք այստեղ որտեղ է բեմը լինելու։ Այստեղ բեմ չի լինելու։ Դե։ Սա փակ։ Մեկը նկարեցինք այնտեղ, հեսա։ Սա փակ միջավայրը։ Ահա։ Հետո։ Այստեղ։ Մեկը այնտեղ է, այնտեղ այն գործարանային են հատվածի մեջ։ Երկու բեմ է լինելու։ Երեք։
Ահա։ Ժանրային տարբեր երաժշտություն։ Իսկ լազերային շոուն ո՞նց է կազմակերպելու։ Լազերային շոու։ Սա էլ որ դրած է, հա։ Սիլա Սվետա թիմը։ Սիլա Սվետա։ Այո։ Русական ընկերություն է։ Меня зовут Александр Ус, я креативный директор и один из создателей компании Сила Света. Мы здесь собрались для того, чтобы сделать инсталляцию вместе с нашими друзьями компании Setup. Мы были в этом невероятном месте год назад, почитали про Геруни, про его работы, про радиооптический телескоп РОД-54. Узнали, как это все тут невероятное место, как он все это разработал, что, какие исследования он проводил. И у нас была мечта сделать инсталляцию, которая чуть-чуть воссоздать, как работает радиотелескоп. Потому что света есть волна, и он же с помощью волн, да, радиоволн, пытался изучить как бы Вселенную. И мы как раз изучаем свет. А свет, звук, все, вообще все это волна, да, если уж там далеко не уходить в подробности. Поэтому мы сделали такое 20-минутное шоу на предмет, как это все работало. Мы не трогаем телескоп ни в коем случае. Если вы заметите, сетап у нас расставлен. Сетап — это вот световые приборы, они расставлены по кругу. Тут 6 лазеров, которые не могут никак испортить. Плюс 85 световых приборов, стробоскопы. Это будет состоять из 5 частей. Мы будем посылать сигнал в космос, ловить отражение. Но как мне кажется, что Геруни, ему понравилось то, что мы тут делаем. Что мы, по крайней мере, помним о том, что человек думал про большие вещи. Mm-hmm. Вот, тем более мой, на самом деле, прадедушка сам был космонавтом, поэтому космос мне очень... А кто он? Это Усыскин, стратонавт. Он разбился, к сожалению, это в 1934 году, первые эксперименты, когда они поднимались в воздух. Вот, поэтому космос мне всю жизнь близок, и радиотелескоп, который ловит звуки и вообще объекты с дальних планет, это все очень интересно. Это вот самые главные люди, смотрите. Это музыкант Василий, который все эти звуки написал. Да? Это прекрасная наша Катя, которая как раз все эти лазеры и настраивает, и управляет. Очень приятно, я на Арине. Видите, у них очень тут приятно, визуализация идет. Вот нажми, Катя, пожалуйста, покажи. Вот видите, визуализация. То есть мы в Москве сидели, смотрели на все это с помощью 3D. Сейчас мы наконец-то это увидим вживую. У нас это очень трогательный момент. А немало нам времени осталось, успеете? Александр, он настраивает себе компанию Setup. Какая улыбка, видите? Такие все улыбчивые. Улыбчивые, да. Да. Видите, нас, так как мы не можем сидеть там у подножия, да. Мы, соответственно, камеры настроили, отсюда будет видно, как этим всем делом управляется. То есть пультовая опять зажила своей жизнью, как много лет назад. Մենք կինոշնի վերականգնում ենք այս միջավայրը։ Կինոշնի բառը ինչ եմ օգտագործում, որտեվ էպոխայի գույներով, էպոխայի դեկորացիաներով, ինչ ներմի շնորհիվ ձեռնեկնելու այս կահույքը, այո, վերականգնվել է Սահակ Կերելյանը, այս գեղեցիկ աղջկա շնորհիվ։ Зовут Маша Фабрик, я занимаюсь организацией пространства конкретно в этом здании.
И площади перед, перед этим зданием, именно реставрация фонтана, и еще частью, где будет находиться фудкорт. Угу. Да? Ну вот, да, смотрите, например, вот это бар. Вы никогда не поймете, что он, ну, что он здесь как будто бы и был. Но это полностью как бы новая конструкция. Да, с камнем, который, с туфом, который мы подбирали конкретно к этому цвету. С цветом дерева, который мы подбирали к цвету этих дверей. Ну, то есть все очень-очень-очень тонко мы старались сделать, чтобы не навредить. Вот здесь, например, на потолке не было, ну, где-то процентов 20 потолка. Мы снимали гипсовые панели, делали матрицы, отливали их, полностью восстанавливали весь потолок. Когда мы пришли сюда, например, полностью была разрушена мраморная лестница и все перила. Вот этого ничего здесь не было, это все мы восстановили. Это делалось очень долго. Мы восстанавливали также пол и искали редкий камень, который практически уже невозможно достать, чтобы восстановить дыры вот эти вот в полу. Восстанавливали паркет. Двери тоже выпиливали, где-то частично новые. Ну, то есть мы старались сделать все так, как здесь и было. Ага, ев дук хантри масин тегекацак, сирели барекамнер. Առաջին այսքանը տեսնենք ոնց է անցնելու համերգը, ցտեսություն, մինչ նոր ռեպորտաժներ։